Սիրելի հայուհիներ, սրտանց շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ի մայրության և գեղեցկության տոնի առթիվ։ Թող ձեր ընտանիքներում թևածի սերն ու երջանկությունը, կյանքում անթիվ ծաղկաբույժ գարուններ, գալիք օրերին անսպառ ժպիտներ, աշխատանքում հաջողություններ։ Սիրով, խոնարհումով և մեծագույն հարգանքով շնորհավորում եմ հատկապես հերոսներ ծնած մայրերին։ Մենք բազմաթիվ անդառնալի կորուստներ ունեցանք և հերոսամայրերը հայրենիքի զոհասեղանին դրեցին ամենաթանկագինն ու նվիրականը՝ իրենց զավակների կյանքը։ Մենք ուժեղ ու անկոտրում ենք մեր թիկունքում ունենալով մայրական սերն ու օրհնությունը։ Շնորհավոր ձեր տոնը, սիրելի մայրեր։